Արագածոտնի թեմի Արագած գյուղի Սուրբ Աստվածածին եկեղեցում տոնակատարություն է, հավաքվել են համայնքի բնակիչները, ապարանում ու Երևանում ապրող արագածցիներ, հյուրեր։ Սրբավայրի ուխտի օրն է, նշում են եկեղեցու վերահսկման 12-րդ տարեդարձը։ Հայոց Հայրապետի օրհնությամբ Մայրաթոր Սուրբ Էջմիածնից բերվել է Քրիստոսի խաչափայտի մասունքը։ Պատարագիչը եկեղեցու հոգևոր հովիվ Տեր Մաղաքիա քահանա Գևորգյանն է։ Եկեղեցում ենք նորոգելու հավատը առ Աստված, խաչափայտի այստեղ լինելը մեզ հիշեցնում է Քրիստոսի թափած կենարար արյան ու հարության մասին։ Աստված է մեզ կյանք պարգևել, մենք էլ մեր կյանքը ապրենք Աստծուն հաճելի կերպով, նշեց Տեր Հայրը քարոզխոսության ժամին։ Տեր Մաղաքյան ասաց, որ 12 տարի առաջ թեմի առաջնորդ Մկրտիչ եպիսկոպոս Պրոշյանի ձեռամբ բացվեց սրբավայրը համայնքի հոգևոր կարիքները բավարարելու համար։ Որպես բնաբան վերցրել եմ Եսայի մարգարեության հատվածը, որ խոսում է այսօր, եւ ամբողջովին խոսում է Տիրոջ սերը իր ժողովրդի հանդեպ եւ սպասելիքը իր ժողովրդի հանդեպ, եւ արդյոք մենք մեր Աստծո սպասելիքները արդարացնում ենք։ Եթե չէ, ուրեմն պետք է այս հատվածը ընթերցելով պետք է մեր կյանքում ունենանք հետայացք նորոգման համար, Աստծուն ճանաչման համար եւ ինչ որ չենք անում, անենք, ինչ որ Աստված սպասում մեզանից, տանք Աստծուն։ Համայնքի բնակիչներից շատերը ներգրավված են եկեղեցու գործունեության մեջ, մասնակցում են հոգևոր զրույցների, շապիկ են հագնում, խորան բարձրանում, մասնակցում երիտասարդաց միության հավաքներին։ Ես Դպիր Զադեյան Հովանեսն եմ, այս համայնքից եմ, Արագած համայնքից եմ, 10 տարի եմ մոտավոր ծառայում եմ Արագածի Սուրբ Աստվածածին եկեղեցում։ Պայմանագրային զինվորական եմ, որի հետ մեկտեղ համատեղել եմ եկեղեցի հաճախելը, աղոթներին մասնակից լինելը, որը իմ համար շատ կարևոր է։ Բացի աշխարհիկ արժեքներից, մարդ իր կյանքում պետք է ունենա հոգևոր արժեքներ, դրանք ամենակարևորն են, իմ կարծիքով առաջի տեղն են, քան աշխարհիկ արժեքները։ Ավելի հետաքրքիր է դարձնում մարդու կյանքը, ավելի հանգիստ ու խաղաղ։ Սուրբ Աստվածածին եկեղեցում ներկաները վերապրեցին պատարագի խորհուրդը, մասնակցեցին խոստովանության կարգին, հաղորդակցվեցին Քրիստոսի խաչափայտի մասունքի զորությանը։ Ապրում եմ հենց Արագած գյուղում, այստեղ բնակիչ եմ, եւ շատ ուրախ եմ, որ մեր եկեղեցին բարգավաճել է, մեր եկեղեցում ամեն ինչ նորմալ է, մենք մեր քահանան ունենք։ Ես չեմ պատկերացնում որևիցե մեկի, որ հրաժարվի եկեղեցի գալուց։ Անկախ ամեն ինչից, երբ մարդ ոտք է դնում եկեղեցի, ինքը ուժ է ստանում, Աստծո կողմից իրեն ուժ է տրվում։ Երևի ամիսը մեկ անգամ ուխտի են գնում, ուխտավոր ենք, անցած շաբաթ գնացել էինք Գիրանց եկեղեցի, տարբեր տեղեր գնացել ենք, նույնիսկ Շուշանավանքը զոնա, նիտրալ զոնա է, Աստված ով որ միջնորդեց գնացեինք, Աստված պահի, պահպանի իրեն։ Ամեն օր եկեղեցում ունենք ժամերգություններ, հավաքվում ենք, խոսում ենք Սուրբ գրքի մասին, խոսում ենք Աստծո մասին, կազմակերպում ենք քայլարշավներ, ուխտի ենք գնում, ունենք երիտասարդներ ակտիվ, որ ամեն շաբաթ մեկ օր հանդիպում ենք, Սուրբ գրքի ընթերցանությամբ ենք զբաղվում, մեր եկեղեցու գործերով ենք զբաղվում, իրենք իմ զինվորներն են, իմ կողքին են անընդհատ միասին, մեր եկեղեցու կյանքը փորձում ենք ավելի ակտիվացնենք եւ փորձում ենք այդ փոքրիկ կորիզով մեր գյուղի մեջ լինենք թթխմոր, որպեսզի կարողանանք ամբողջին բոլորին բերել դեպի մեր մար եկեղեցի։ Արագածոտնի մարզի Արագած գյուղը Ապարան քաղաքից 10 կիլոմետր հարավ-արևելք է, Արագած լեռան արևելյան ստորոտին։ Սուրբ Աստվածածինը կառուցվել է 1800-ականների առաջին կեսին, հենց այն տարիներին, երբ հիմնվել է գյուղը։ Հիմնադիրները Մուշից, Ալաշկերտից եւ Մանասկերտից գաղթած հայերն էին։ Սուրբ Աստվածածինը եռանավ բազիլիկ եկեղեցի է, խորհրդային տարիներին շատ սրբավայրերի նման վերածվել է պահեստի, ավերվել։ Երջանկահիշատակ Աղվան Կարապետյանի միջոցներով վերակառուցվել է սրբավայրը։ Այժմ Սուրբ Աստվածածինը գործում է, պատարագ է մատուցվում, մկրտության ու պսակի արարողություններ են կատարվում։ Աննա Թամրազյան, Վրամ Խանամիրյան, Եկեղեցական կյանք։